Ելելով վերոգրանցի միջնաֆուր դատարանի, Ազատ Մոնջանի մերսագրված առարկում Հայաստանանության կերմանությունքի 1.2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 .
եւ հազարասին նրան ենթարկի բարտասանություն քրեական անձնի հանունի եւ ֆորմացիա արժին մասով պատիժ նշանակելիս խնդրում եմ դատարանին հաշվարկել որ ամբողջ հողանի նախին մարտաշի եւ ծրագրի կատարած համար արարքի պատասխանատվությունը պատերազմի համաձայնվել Գրավոր տարբերակը ներկայացնում եք, ներկայացված պաշտպանական ժառի գրավոր տարբերակը կցված գործի նյութերի։ Ձեզ տրվում է վերջին խոսքի իրավունք, կանգնեք։ Կանգնում եք օգտվել այդ իրավունքից։ Լավ, ավարտեցիք։ Մստեղ դատան հեռանում է խորհրդակցական սենյակ վերջնական դատական արկայացնելու այն գրապարակի դատական իստերի նույն դալիճում ժամը 16:30-ում։